Weil sie das überhaupt nicht da durchhängt. Ich auch nicht. Überhaupt nicht, da ist er, überhaupt nicht. Odik. Hayır. Şahmat ne destin ne malet? Ne şahmat şu ne? Unenk. Esi? Şu şu tara Alex can ha. Pırtı Alex. Yusnel. Esi. Vay astva can. Vay astva. Esi çoğal. Menk sas. Şu şu diz. Դες որպե չեն լինես վերունը մետել դիր։ Եսի։ Մի հատել դիր։ Ստի հատել այլ։ Դիր կարող այլ եսել։ Չէ կարող ոտան վերայջին մուտի։ Հա, կամել դիր։ Ինձ լսի, տեղ մի դնի, Ալեքսան, այդ քաշից եկա շուտ տարա ճուշանակ այստեղ բացի հրես կամ ուտես սուսիկ որդի ասիչ սիուս եկ չի դիչ ես կալան Հանդորդը բատարը։ Ալեքսան, ճամփեք ինձ։ Հա, էլի։ Չէ։ Աստեղ չէ։ Արի դուրը փագի։ Ես։ Իհարկե, երկու անգամ։ Կարող է, որ պտտես կարող ես։ Հանեցի, ապտես, տեղ մի ես մեկն էլ բացի, շիշտ, ուսետ, ուս պահնի, շիշտները հատնը, մենանք դրսը մինչ եղանակա, Բնում եմ, կարում եմ են արդեն։ Ինչի չես հավաքին։ Կհավաք եմ, որ մի քիչ էլ կարմրի։ Ինչիվում ծաղիքները, ինչա։ Ասեր կարող բանի կարում ես դդում սարքես։ Թթու։ Կամ է դվացղ կարաս սարքես բանի տորով։ Հասրտիք։ Տակա եղանակը վատ է չէ, գնացինք, վարոտն էլ բացի, ու գնացինք, ունոնք սիրելուներս, այ հիմա, դեմքովը ձեզ ուզում ասեմ, բարի, բարի լույս, լույս ունենանք, բարի խաղաղ օր ապացվելու մեր համար, հայոց աշխարհի համար, Արցախի համար, մեր ողջ հայության համար, իմ համար արցախցի ու հայաստանցի տարբերություն չկա, Քանի որ քաջ գիտակցում եմ նույնն է ոնց որ թե օրինակի համար ասենք մարզերով հա տարբերություն դնենք օրինակի համար ասեմ ախուրյանցի կամ գավառեցի տարբերություն չկա բոլորս էլ հայ ենք բոլորս էլ հյան ենք ու եթե կատարվում ամի բան
որտեղ ամեն ինչ խառնա, որտեղ դժվում են երեխեք, բնականաբար այդ արդեն ցավ ու սարսափ։ Այսքան մի բան։ Հիմա քանի որ եղան այդ լավնա ու այս անելանելի վիճակից էլ որ պարապնես տես ու օրեջու ձեզի նման սպասես որ տեղին ջերբ գրնի չես էլ ես իմանա դրա համար փորձեմ գործերս արագ-արագ առաջ գցեմ քանի որ հոկտեմբերից դեռ տեղեր ունեմ գնալու ու բնականաբար ձեզ էլ կասեմ ուր եմ գնալու, ինչ եմ անելու այնպես որ Ուզում եմ օրը սկսեմ մաքրությունով ու ստեղ աթոռներ փորձեմ վարակույրս հանեմ առանց մառազիրկեն տեղաշարժել ընդը տեսնեմ կլինի թե ոչ տեսնեմ որքան կստացվի Սկսեմ վարակույրները լվանալուց Իհարկե հագուստս փոխեմ նոր այդպես մոռացել եմ Դիքը գործում եմ, շատ-շատ գործում եմ հակնենք անցնենք առաջ երեխեք ջան համ սուրճ դնում համ փորձեմ լվացք միացնեմ հետո ուրեմն ինչ եմ անելու այս անկյունակս եմ սրբելու ուղղամով կոչվածը լուսամուտներն եմ սրբելու ու որ լվացվում եմ անելու դա հաստատ դա Սարեն կանելու ու անցնենք լուսամուտ սրբելուն ինչեք սա կլվացվի լուսամուտները սրբած վերջացրած կլինեմ
Am gymnasyet gymnasyet. Ortalama. Yüz kurtarı selam. Think. So go ahead. Please talk it to us. Hoşi kırni. Haranman inç borte. Vanes kırni. Sırak pınakana var. Uşagi ven kırni. Hanmeng. Oldu vazgi hed. Չեն լվացվի, ես նսնես, հարակույրի հետ մտացում եմ դվանամ Ալեքսիս են սպիտակ վերևը, ինձ թվումա ճիշտ կլինի այ հեսասը. Լույսի համար ներող, այս սրա մասին էր խոսքը, մեկ էլ վերցնենք թայլի հատիկներից, որ ես շատ եմ հավանում, իրանց վերցրել եմ ունիվերսալ տեսակը, այսպես, սա հետց հետ, իրեխ հետ ճան, մեկ էլ, Հանանք այս ամանի սրպիչ է, թանի Ալեքսը ստանը չի, Ալեքսի ցերը արագ-արագ հված կանան, սիրելիներս մինչ տտված տտվածքը, այդ մա, the boat's fine. Had to search the neck. Side have a cam. It's a bit of my head. Get a check or cut some out. So yes, see the man. Is it on the top one? You are a good nurse. I have a good հավավոտ դնական ուսում եմ դներ, կանի որ դնական ձվով նախաճասը շատ մեր համար համսիր բացա, համար սպասված։ Ես եք կանի ծոլակն եմ բացը,
Ռուսաստանի ջուրն եմ հիշում։ Իմ համար օխ միակ մինուսը, որ ընդեղից այնց տպավորված իմ մեջ կմնա։ Դե չէ, ուրիշ մինուս փակով ծուր չկա։ Այդ չիզսա միացրած հենց նոր անջատեցի։ Հեսա մի հատ ու հասկանանք ինչա կատարվում։ Ստեղել երեխեք ջան, երեք մեղր եմ սկսվել, հելա իրա գույն է ինչքան մուք հա, ով ասմա ծաղկի գույնը գույնից կարարնի, բայց թե ամեն դեպքում չգիտեմ, ստեղ դեղ ծերնա, իրանք գիտեմ որ թաց են, ուզնայն ծայտ ջան, ինչքան լավ նստացվել երեխեք, աննկարագրելի ձևով լավ աստացվել, ու ավելի կերածխմած չրերը այ հենց այս մեծ թզից կարալնի, տեսեք ես ուրիշին տեսեցի, բայց կարծիքս նայա, որ սրանք ավելի մեծ են ու ավելի լավն են, այս մեկա փայլը տեղը, տեսքը տեղը, սրանք էլ բանոններն են, որ բնականա պիտի չորանան, չորանալուց էլ սենց մի տեսակ կպչելու հատկություն ունի, ու հենց դրա համար էլ ասում են էլ երկու երեք ժամը մեկ շրջելա պետք, իսկ դա իմ մոտ մնացելա ողջ գիշեր, դրա համար էլ ոտենց ստեղ սրանք դեռ խոնավ են, մի խոսքով ինչ կա չկա, դրիվ խոնավը, այս մեկը արդեն համարյա թե ստացվելը, ու տեսեք ինչ կան ինքը փայլուն ու սիրունը, ով է ես իմ, շրջեցինք, լավարեցինք, չեմ հիշում ես մեկը, ովը ճիշտ շրջեցի, թե ոչ, բայց բավականին ինքը հասցրել է, չորանա երեխեք ջան, չկան սիրում, մայդ տեղ ծերը տակը տվի, չեղ սուրտը սկեպվի, լա տեսնում ես որ մամաս կգա մեր տուն,
Ես խմեմ իմ շուրջը, մաքրություն անելուց, այսա պետքա տեղ փառերը հավաքեմ, հետո այս անկյունատես մաքրեմ, նախորդ անգամ ժավելով եմ մաքրել, այս անգամ չեմ ուզում ժավելով, այս անգամ ուրիշ ձևով կմաքրեմ, ձեզել իմ հետ, տտանել, իրար հետ մաքրենք, մասնակցենք, մենք ու ձեր հեղթը ձեզ է կրակնած կրնը, սրանք տեղապով ստեղ, ինչ կա բացառության բես հայելին, զուտ Ալեքսին էսա, այ էսա նորացը, ես վիտամինական, ունենք, մենք օգտագործ ունենք, դրա համար միշտ անընդհատ աչքի առաջա, այս երկի տետրը փոխեցինք, այս ձևով, ստեղ իրա մոզաիկան է, ծաղկիկների համար նախատեսված հատուկ մկրատն է, վերջը, այս պլաստիկներով են օրովիկայի հետ էին խաղան, այս մատեսել եք, այս էլ իրա ծամոններն ա, ով միշտ ուզում ա, այս էլ են կանսիրն ա, իրա ձերի կործն ա, բնականապար օգնել են, ու միշտ ուզում են աչքիս առաջին է, ազատեցի, սրա մեկ ծանոտ է ինձ տվումա, հիմոտերկա, սրանցել մաքրենք, լվանանք, ձեր հետ միասին, գնացին, սուրջը սխմեմ ու միանում, այլք ստեղ սուրկս խմելուց հետո արդեն են, որ ասմա ես նեղ սրտաց հալին, ինչ հապետք, որ անդես մի կիջլից կատ հապվես, բնականաբար գործ, որ գոնե մի կիջ ծրվեմ, ու համ ժամանակս անցնի, համ էլ գործս առաջ գնա, համ էլ հլատեսնենք ինչ հագալու մեր գլխին ու Արցախի գլխին, ու այս անգամ ասում եմ թե, որ ինչ-որս ենց հատուկ բաներով չեմ մաքրելու, սովորական մի կտորու սայա, մեկը սայա, այմ ոլյուկսով, ամեն ահարմար, ամեն չվնասով, իդո այս ենց ամեն կողմից մարցել է, չաշեմ առաջ, thank you.
Շարունակեմ։ Ահա, սիրելիներս, ոնց եմ սիրում ես ես, ահա, որ այսենց փայլում շողումա լուսամուտներս, բայց ցավոք սրտի չեն շողում մեր հոգիները, քանի որ այն ինչ կատարվում է աշխարհում, այն էլ Արցախ աշխարհում, ինձ թվում է գիտենք բոլորս, չկա տենց մարդ, որ այսօր այդ մտածմունքը չունենա, ուղղակի ծրվելու համար, որ ծտարը չտանելու համար, ես կու օլվա առովյանց բարդես, ես թվում այս տեպքըմ կդարեն միայն են տիպի մարդիկ, ովքեր ծավոք սրտի պատերազմում կորուստներ են ունեցել ու անդարնալի կորուստներ են ունեցել, ճիշտ ամենք էլ ոչ մի կորուստ չունենք, բայց ցավում ենք բոլորի համար, պարտական ենք բոլորին, քանի որ մեր այս խաղաղ պահի համար հենց պարտական ենք և շնորհակալ մեր զինվորներին, երեխեք ջան։ Հիմա ջղայն մտածում եմ համել հենց այդ ժամանակա, որ գործդ էլ ավելի արագա առաջանցնա, քանի որ կես ամիս, կես ճարի ու ավել էսա 4-5 ամիս հերողություն, 5 ամիսա ես նորմալ տանը չեմ ու գործերս եկել, հավաքվել եմ իրար գլուխ ու տեսեք ինչքան շողում փայլոն ստացվեց, ծաղիկներս դեռ չեմ մշակել, սուրճս խմել եմ, բաժակս չեմ լվացել, հնավոր ես գործով եմ, հիմա ինչ անենք, քանի որ ես երկու ծաղիկը դրեմ մոտա, վերցնենք ջուրը, համապատասխան գործիք, ես այս դեպքում ընտրեմ սուր ծայրով դանակ ու իհարկե ուղղակի փոշեհանը ծաղկանը, անցնեմ տարածքը մաքրելուն ու այս լվացքս վերջացավ, բարակույրը հարթուկ եմ կախեմ ու կմիանը, դպրոցից տուն ենք եկել,
հլա մի հատ էլ գործերից մի մասը հասցրել եմ, արել եմ, ստեղ արդեն վարագույրը կախել եմ, պատրաստվում ենք պաղպաղապտենք, ստեղ մի էլ ստեղինն եմ հանել, սենց, առաջ գնանք, ոյ բայց հոգնել եմ մի այլ կարիքի, ստեղ է, ինչ կա չկա, բարձացրել եմ վերև, լվացել, փայլացրել, հիմա հագուստս փոխեմ, մեր ու տղա պաղպաղագվայել ենք, շարունակ եմ. Ինչ ասել ենք էր սահականուշը? Ասեր արեք, ես կտարես կներկես։ Ինչով ենք ներկելու, շպիլկա ենք ներկելու, տեխնոլոգիայի ժամին այլ է։ Հա։ Հա։ Ինչով ենք ներկելու բա։ Մամա։ Մատիտով, ֆլոմով, ջրաներկով։ Ջրաներկով ներկելու ենք։ Սպասի կոշիկներս հանեմ։ Թե չնաց հանեմ, թե չհանեմ։ Հանեմ, ոնց։ Ես ոչ հանեմ մարոշում։ Գեր, ալես, էլ չես ուզում։ Այսօր շուկ է։ Այդ որ գնաց հապտոպրոց, ես էդ բես լված, հե։ Այս էլ որ այս արամ գնաց հատպրոց, ես էդ ու բարակույրը լվացի։ Այո։ Ես այս եմ ատրեմ, բերմ կծեմ լվացքի մերքենանի մեջ։ Որ դու լվացքից հեռու ունես։ Հա, հեռու։ Հեռու։ Արդեն երեկո յանկողմա, ես ահագին գործ եմ արել, ես մյուս վարագույրներն եմ հանել, հավաքի դու Ալեքս, հետո սրանք եմ տեղաշարժել, որ կարողանամ մաքրեմ, ու նաև շուտ արա Ալեքս, հանել եմ այսը, որ նորից մաքրեմ, ստեղ Ալեքսն էլ, մոզայկայա հավաքեմ, շուտա երկու ձեռով կողետ եմ, երկու ձեռով, իրաչ սիրած բաննա, բայց ծիծաղը մեզ չէ, բա հենց գիտեիք չեմ հասի, ազանոքները կզալմանանք, ասեն այնք ես Ալեքս, չի սիրում ոչ մի բան ամանք, բա, տեսար որ ասեցի, ինչ ասեցի, ասեցի բաժանորդներին, որ չէ իր ուզում անես, ինչև հետ ասմ եմ արա, ասմա չէ, ասմ եմ ես ավոր նկար եմ կասեմ, չէ մամա դու տենց բան չանես, այս թե մեկ-մեկ է տելա, պետք հետաքրություն, չպաներ, ոնց նայմ եմ վարակույդ եմ ուներ, շարժվի, ես էլ եմ հանել, ու իսկում եմ, որ մի բան պակասնո, ասմա գոտի հավաքենք, հավաքի կասնո, իրար հետ անենք, չէ, դու ինձ հետք ու համար,
Ուկո գործնարա ես էլ իմ ավետ։ Ավել չի քնո։ Չէ, լավ չես ավել հաստատ։ Այսօր առավոտ, որ առանց ձեզ սուրճ եմ խմել, այդ սուրճն է, ու վերջ։ Ուզում եմ, որ սպառվեմ նախ շատ-շատ գործ եմ արել, մանրակս գիտի իհարկե, սենց առաջի հայացքից որ նայեմ ես, ասում ես հա դե անելու ոչ մի բան չկա, մի փոքր տարածք է, արագի մեջ կմաքրես, կվերջացնես, բայց այդպես չի, այս սրանց էլ եմ մաքրել, տեսեք շող-շողում են, ոչ թե մաքուր են, այստեղ էլ դեղին գարուխով ապուր եմ եփում, չենք մոռանում ապուր ուտելու մասին, որովհետև այն մեր մեծերի ասած չորուցամակ ուտելով չի լինի, ու դեխեք դրա հետ զուգահեռել չենք մոռանը, հավաքեցիր, քանդի մի հատ էլ հավաքի, դրա հետ զուգահեռել չենք մոռանում, երկրում կատարվող իրադարձությունների մասին, որ սարսափելի է, ցավը նայա, որ այնքան տարատեսակ բաներ են ասում, այնքան շատ ինֆորմացիա կա, որ չես կարողանում, այն որ ասում ա ճիշտ նուսխանը իրարից այս պահին չի տարբերվում, իսկականից հենց էդ է, բայց թե ամեն դեպքում Ալեքս, լահերախոսու բեր տատին զանգ ենք էլի, դուք ասես, համեր կասես տատ մի հատ հաց, եթե չկա, մենք մենք կուտենք, որ մեկ է մենք դուրս չգանք, ինչի դուրս չէք, բա չես կարող աշխատել, մամա դամլերս ոնց ասեղաց էր, դգնանք դիրապանջիտ, գնան դեղ սենյակից տեսա, այդքան մի բան էսօր, էկ ավեն պահա, որ պահի տակ արդեն հոգնում ես էլի, ուզում ես մի քիչ հանգստանաս ու դրան զուգահեռել, Ալեքսի հետ օրինակի համար մի մուլտիկ, մի բան նայենք, Բլանշետով, ասա հաց կբերես, հա, պաստոր եմ իշտ ես տանում, երևի դու նա գնացել, Ալեքսն ալավ, կամ ֆուստիկով կը համբերի, հա Ալեքս, վերջա, ես կան մի բան, մեկ մետը հիմա, որ մամայի կարվի ժամն առնում ու հիշմ եմ, հատ չեմ առել, բայց երևի աշոտ ապերտ հա մամա, հա, այդ դեպքում էլ այն իրավ մամայի սասում եմ, ձերքի հետ բերում ա, բայց դրա հետ զուգահեռել այսօր Ալեքսի հետ
Ընդան չենք նայում ու ինչ որ նայում ես, այնպես է իրոք սարսափելի այնի։ Ինչքան խորանաս, ինչքան մտածես, այն որ գժվելի քա գժվելու աստիճան, որովհետև համացանցում տարբեր տեսակի այլ նկարներ, այլ չգիտեմ ինչեր, այլ մտքեր, այլ ախորժներ, ամեն ինչ, ու այն որ որին նայում ես, իսկականից ճիշտ է, համընկնում է էլի ներկայի իրավիճակի հետ, ու այնտեղ ցույց էր տալիս, մարմանդ գրապին դնել, ու շարունակել, այնտեղ ցույց էր տալիս, սիրելիներս, 15 թվի գաղթը համեմատում էին հմիկվա, լավ ասի չէ հմիկվա, այն ժամյան Ստեփանակերտի հետ, որտեղ լեփլեցուներ օդանավակայանը մարդկանցով, էլի սոցկայքերում եմ տեսել, ու մի տեղսև ու սպիտակով, դե մի դար առաջ, հիմա էլ արդեն գունավոր, նույն բանը համեմատում են, ու որ խորը մտածում ես, ցավալի է, բայց իսկականից ճիշտ է։ Էլ չեմ ասում, տարբեր մտքերի ու տարբեր բաների մասին, որ ուղղակի ողողված էր համացանցը ու սոցկայքերը, ու սարսափելի է, խնդրեմ հլա, կուզեն հայես անկարացույց տայի, հլա ստեղ ոնց է էլի, ստեղ մոնթեին են համեմատում, մոնթեն, որ ասում է, եթե կորցնենք Արցախը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը, ու որ մտածում ես, սարսափում ես, դրանից են կոմ, ստեղ ասում են, որ մի տեղ ասում է 150, մի տեղ ասում է 300 սպանված ունենալով ադրբեջանական, գիտեք ինչ ձևի զինված բանակը, մի օրում ունեցել է այդքան կորուստ, 9 ամիս սովածարավ ապրող ու պայքարող ու մաքարող արցախցիներից։ Պատկերացնում եք ինձ սարսափելի է, բայց փաստորեն փաստը մնում է փաստ, իսկ ավելի գրական ու գրած, այնտեղ սենց էին գրել առնվազն 150, ըստ որոշ աղբյուրների 300 պլյուս, սպանված ունի ամեն ինչով զինված ադրբեջանական բանակը մեկ օրում, դիմացը եղել է թիկունք չունեցող 9 ամիս սովի մատնված, անգամ վիրավոր տեղափոխելու համար դիսվառելիք չունեցած, ու մենակ մնացած Արցախը, հլա ինչ խորը մտքեր է, ու դառը իրականություն, որ չգիտես ինչի, չեն ուզում լսեն ոչ ոք, ես էլ հասկանում, թե ինչի, մի խոսք, այսպիսի բաներ, ու եթե մի կես ժամ ու 40 րոպե մտնում ես համացանց ու սենց այսքան տարատեսակ բաներ լսում, դա իհարկե ճիշտ են արեցի,
ավելի նախընտրելին ու ավելի ճիշտը ինչ որ մի գործով զբաղվելն է, քան որ սենց խցկվես քաղաքականության մեջ կկորես, չես իմանա որտեղ գնաս, աջ գնաս, ցախ գնաս, քո իմացած տեղում մնաս, թե կողքից որին լսես, որին հավատաս, որն է ճիշտ, որն է ապատեղեկատվություն, որն է ճիշտ տեղեկատվություն, ու դրա համար էլ ես փաստորեն ճիշտ էլ մտածում եմ, որ ավելի լավ է հեռու, ուղղակի ինչքան էլ ես հեռու, ոնց կարաս հեռու ունես, եթե դու ապրում ես դարի իրականության մեջ, մի իրականության մեջ, որտեղ այսօր ամեն ինչ գլխի վայր շուռ է եկել, չես իմանա լուսաբացի հետ ինչ կարա լինի. Ամպես որ իպր թե ապրում են, իպր թե արարում են կուսալով ու պապագելով խաղաղություն, խաղաղություն ու նորից խաղաղություն, որ մի ժամանակ երբևից է չենք էլ գնահատել մեր ունեցած խաղաղություն. Ամպես որ երևի թե այսքանով սահմանափակեմ, որովհետև հրասելիք չկամ, ու հույսու հավատով սպասենք վաղվան, քանի որ ոնց նայում եմ, տարբեր տեղերում տարբեր բաներ ասվում, որտեղ իբր համաձայնության կգամ, որտեղ չգիտեմ, չեմ էլ ուզում սենց խորանան, մի խոսքով մեր դերն ու գործը սպասելն է, քանի որ անզոր ենք, ոչ մի բան չենք կարող անել սպասելուց այն կողմը. Դրա համար ինչ ամենում ես անել, սպասել, համբերել, աղոթել, որ վերջապես ունենանք այն խաղաղությունը, որին, որ այս պահին երազում ենք բոլորս։